վերջին մի քանի ամիսների ընթացքում Հայաստանում բնապահպանական թեմաներով առավել կարևոր խնդիրը թերևս թռչկարի ջրվեժն էր։ Այս թեմայով ենք խոսելու այսօր Սարդարապատ նախաձեռնության անդամներ Հրայր Սավիզյանի և Տիգրան Խզմարյանի հետ։ Բարեցեք։ Մի քանի խոսքով, եթե կարելի է, ասեք, թե որտեղից սկսվեց, ինչպես իմացաք այս խնդրի մասին և եթե կարելի է նկարագրեք քաղաքացիական շարժումը, որ ձևավորվեց ձեր շուրջ։ Ես վախենամ փաստերի թվերի մեջ սխալվելուց, բայց ընդհանուր նախապատմությունը երևի թե այսպես էր։ Ընդհանրապես սկզբից ուզում ասեմ, որ թռչկանի դեպքում, թռչկանի պայքարի դեպքում փաստորեն բնապահպանների միացան, ավելի ճիշտ կլինի ասել արշավականներին միացան բնապահպանները, այսինքն առաջին անգամ մի նոր այսպիսի խումբ ներքաշվեց բնապահպանական պայքարի մեջ, որը երբևէ ոչ ակտիվիզմով, ոչ բնապահպանությամբ չէր զբաղվում, այսինքն բնապահպանները մի ամբողջ բանակ հայտնաբերեցին, ընդեմս արշավ սիրող մարդկանց, ու կարելի է ինչ-որտեղ այս հաղթանակը հենց իրենց վերաբերել, չնայած բնապահպանները իրենց փորձով, իրենց մասնագիտական գիտելիքներով կարծես հենց թիկունքն էին ապահովում։ Ուզում եմ նախ և առաջ շեշտեմ, որ ինչպես պարզ դարձավ, որ թռչկանում խնդիր կա, հա, այդ ջրվեժի տեղը երևի Հայաստանում բնակվող մարդկանց 90%-ը չգիտեր նույնիսկ։ Էլի արշավ սիրողները փաստորեն, որոնք ասենք, չգիտեմ, իրանց համար սենց մի ինչ-որ սրբազան դեղեր գնում էին, շատերը չգիտեին, միայն իրենք գիտեին, դրա համար այսպես ինչ-որ այդ սրտագին վերաբերմունք կա դեպի այդ ջրվեժը։ Հետո ով որ եղել է այնտեղ, իսկապես ինչ-որ ունիկալ գեղատեսի վայր է ու ոչ ոք չի կարող անտարբեր անցնել դրա կողքով, երևի թե նրանով կարելի է պայմանավորվել այդ մեծ համառ պայքարները։ Այսինքն ցավոք, օրինակ ինչ-որ մի հանքի դեմ, որը ասենք շատ ավելի մեծ ու աղետալի հետևանքներ կարող է ունենալ, կամ մի ամբողջ հսկա անտառի ասենք կորեստյան դեմ այսպիսի պայքարներ չեն ձևավորվում, թռչկանի դեպքում անմիջական այսպես էմոցիոնալ ինչ-որ էմոցիոնալ հաղորդում է, էլի։ Կարելի է ասել, որ սա հավանաբար կդառնա, կամ կարող է արդյոք այս շարժումը ավելի լուրջ բնապահպանական շարժում դառնալ։ Ես հույս ունեմ անպայման այս մեթոդը կկիրառվի, ես խոսում եմ քաղաքացիական անհնազանդության, անմիջապես գնալ ու տեղում ֆիզիկապես խոչընդոտել այդ բնավիրման պրոցեսներին, այս նոր մեթոդը, որը համարյա թե չի կիրառվել ոչ մի բնապահպանության մեջ, ըստ իս նաև քաղաքականության մեջ, քաղաքացիական տարբեր շարժումների մեջ, պաստորեն այս հաջող փորձը ցույց տվեց, որ դա աշխատում է։ Իհարկե այլ իրավիճակ կստեղծվի, եթե մենք գնանք, օրինակ, չգիտեմ, զենքով պահակակետերով պաշտպանվող Թեղուտի անտառում փորձենք այս նույնը կիրառել, կարող է պարտիզանական ինչ-որ պայքարի վերածվի, բայց ամեն դեպքում ինձ թվում է պետք է կիրառել։ Հիմա կարծես խմբի այս մասնակիցները, որը հսկայական բանակ է, միայն Facebook-ում մինչև 5000 հոգի ակտիվ գրում ու հետաքրվում է, կարծես սենց վայելում է այս հաղթական պատողները, դրանից հետո ինձ թվում է մենք կմտածենք դեր լրջորեն այս փորձը, որտեղ կարելի է կիրառել։ Թուրքտակ դուք ինքներդ ասացիք, որ 90%-ը բնակչության դրատեղը չունի, չգիտեմ։ Ես կարծում եմ, որ պատմությունը պետք է սկսել մի փոքր հեռվից։ Հայաստանում ի թիվ այլ բաների իշխող զավթիչ համակարգը փորձում է ապացուցել ամեն մի կյանքի ոլորտում, որ ինչպես ասում էին 15 տարի առաջ, հենց նրանք կամ նրանց նախնորդները մեր դեմ խաղ չկա։ Եվ այդպես վարվեցին մի դեպքում, մյուս դեպքում տնտեսությունը, գյուղատնտեսությունը, կրթությունը, առողջապահությունը, ամեն ոլորտում դրվեցին նոր օրենքներ, նոր կանոններ, որոնք դրանք որևէ կապ չունեն իրական օրենսդրության և սահմանադրության դեմ, և հանկարծ մի դեպքում բնապահպանության ոլորտում, որը նույնպես ավերվում է մեր աչքի առաջ, հրայր հենց նոր անտառների մասին է խոսում, Սևանի մասին է խոսում, գետերի մասին, հանկարծ մի դեպքում, մի գեղատեսիլ վայրում, շատ հեռուներում, և ես հիմա կկարևորեմ որտեղ և ինչու այդ վայրում է դա սկսվել իմ իջայլոց, կատարվեց հետևյալը, հերթական փոքր հեք հիդրոէլեկտրակայան դնելու ընթացքում, որը պետք է հողին հավասարեցներ մի սքանչելի 20 մետրանոց բարձրությունից ընկնող ջրվեժ, մի քանի երիտասարդներ, սկզբում իրենք 4-5 հոգի էին, հետո մոտ 40-50, եկան, խփեցին վրանները, ասեցին մենք մեր մարմիններով, անզեն,
պահելու ենք այս ջրվեժը եւ խոչընդոտելու ենք այս ծանր տեխնիկան։ Եվ այնտեղ դեպքեր կային, որովհետեւ մենք Ժիրայր Սեֆիլյանի հետ վերջի օրերին այցելեցինք, ոսելու իրենց հետ, երբ որ բուլդոզերներով, այդ ծանր գրայդերներով իրենց վրա արդեն քշում էին, որովհետեւ այնտեղ տեխնիկան եկել է, ճանապարհ է արել, 8.5 միլիոն դոլարի ներդրումներ են արվել եւ հիմա այդ մարդիկ ուզում են հասնել հողը, տեղափոխեն, հունը ջրի փոխեն եւ հանկարծ աղջիկներ հիմնականում եւ կային հետո տղաները ձեռքի բռնած կանգնեցին որպես կենթանի վահան ջրվեժի առաջ եւ թույլ տվեցին, սրանք ստուգեն զարմացան, բա դուք ով եք ընդհանրապես, բա սկսվեց ավանդական հայկական խոսակցություն, հետո զանգահարեցին, բա ինչ որ ջահելներ են եկել, խուլիգանություն են անում, չեն թողնում, բայց ինչ-ինչ պատճառներով ոմանք ասում են, որ նախընտրական լույսի ներքո չէին ուզում իշխանությունները ընդդիմանային, պետք է նաև օրենսդրական խնդիրը այստեղ նշել։ Թրջկանը իթիվ այլ բաների գեղատեսիլ բաների արգելանոց էր եւ 2008 թվականին, եթե չեմ սխալվում, պետական որոշում կար, որ պարտական հատուկ ստատուս ուներ։ Այս շատ լավ, հիմա եկեք հասկանանք, արդյոք սա հասարակության հաղթանակ է, թե ինչ կոնդիցիոներ կարող են լինել, ասենք իշխանությունների պարագայում, թե ինչ որոշման պատճառը ինչ է, կարող են քննարկել, հա, դատողություններ անել, թերևս ոմանք գիտեն իսկապես թե ինչու այդպես, բայց արդյոք կարող են սա ֆիքսել որպես հասարակական ճնշմամբ հաղթանակ հասարակության Հայաստանում բնապահպանական կոնկրետ ուշադրություն արվանել։ Անպայման ու նախադեպը չունեցող մեծ ոգևորություն է առաջացրել թրջկանի հիմնական հերոսները, ովքեր 14 օրը երկու շաբաթ այնտեղ մնացին, իմիջալից համարյա թե միևնույն կազմն էր մնում, այսինքն հիմնական ավանգարդը նույն մարդիկ մնացին, դա արժանի մատուցով։ Ես ցավոք երկրորդ օրը գնացի ու շատ ցուրտ էր, հիվանդացա, սարսափել ձեզ, նոր-նոր ինչ-որ ոտք եմ կանգնում, ես նստի կողքում փորձում եի։ Ուզում ասեմ, չնայած սկայական թվով մարդիկ էին ներգրաված, մի խումբը դրամահավաք էր անում, մի խումբը ստորագրահավաք, չգիտեմ, ինտերնետում էր, մեկը ասուլիստներ էր տալիս, այսպես տարբեր խմբեր էին, դա միաբանական աշխատանք էր տալում, բայց ավանդը բնում էր այդ միևնույն 14 հոգի։ Այստեղ նաև հետաքրքիր դրա, որ մի կենտրոնից դա չէր կառավարվում, ինքը ինչ որ շատ հետաքրքիր հորիզոնական գործընթաց էր։ Օրինակ բերեմ, երբ որ մենք գնացինք, մենք մի 20 հաց ենք տալել, մենք այդ երեխաները ասում են՝ մի այդ ուտելիք չբերեք, որովհետև կողքի գյուղերից մարդիկ բերում են եւ ուտելիք, բերեցին մի ոչ թե վրան, այլ վագոն, որի մեջ երիտասարդները կարողացան տականալ, դա կողքի գյուղից էր բերված, ասում որ հենց այն գյուղից, որի հարստ, որի մեծահարուստը կառուցում էր այդ ասել կուզի, այս հասարակական մոբիլիզացիան շատ ավելի բնականոն էր, այսինքն միայն հասարակական ակտիվիստներ չէին, ինչ որ հակներ չէին, որոնք սա նախաձեռնում էին։ Հարց, շատերն են անընդհատ զուգահեռներ տանում 88-ի հետ, շարժման եւ այդ բողոքնակության հետ, որ եւ կապվում դա բնապահպանական գործընթացների հետ, անկասկած այնտեղ կար այդ էլեմենտը, որը վերաճեց հետո ուրիշ բաների։ Արդյոք կարծում եք, որ Հայաստանում հնարավոր է լուրջ արագ մոբիլիզացվող եւ աջող շարժում, որը կարողանա սոցիալական փոփոխություններ բերել կամ հեղափոխական գործընթացներ բերել բնապահպանական խնդիրների վրա հետո։ Սցենարը շատ հավանական է համարվում, որովհետեւ եթե թրշկանի ջրվեժի դեպքում, այսինքն մի լոկալ խնդրի դեպքում, այսպիսի մեծ մոբիլիզացիա ու մեծ աղմուկ բարձրացավ, ինչ կլինի, եթե ցենք շատ ավելի լուրջ ու ցենց ասենք իշխանությունների շահերին գրպանին խփող մի մեծ պրոյեկտի շուրջ այսպիսի մի դիմադրական պայքար ծավալվի ու այսպիսի մեծ դինամիկ թափով։ Ես մի բան եմ ուզում էի անպայման շեշտել, որ լոկոմոտիվը, կատալիզատորը այս ամբողջ այս պայքարի, այդ մի խումբ մարդկանց կոնկրետ վճռական քայլն է, այսինքն անմիջական գործողության դիմելը, այսինքն այս դեպքում անմիջական գործողությունը հաղթեց ինչ որ այդ ռացիոնալ, պրագմատիկ քննարկումներին, ինչը շատ-շատ, օրինակ կան տարբեր բնապահպանական խնդիրներ, էկոլոգները հավաքվում են, ակտիվիստները անվերջ քննարկում են, կիսվում են կարծիքներով, բայց այս դեպքում կոնկրետ մի քանի անձ գնացին այնտեղ, նստեցին, ասցին չէ դիմադրելու ենք, այսինքն անմիջական գործողության դիմեցին։ Ու այս ամբողջ մեխանիզմը սկսեց աշխատել։ Այս շատ կարևոր է։ Քաղաքական մոբիլիզացիա, պարոն Ռոզմանյան, հնարավոր է բնապահպանական հենքի վրա։ Ես սկզբում կուզեմ նշել, որ տեղը, որը ընտրվեց ճակատագրի վերմամբ, իսկապես ճակատագրական է, բանն այն է, որ
Թրջկանը գտնվում է Նալբանդ գյուղից մի քանի 12 կիլոմետր հեռավորության վրա, եւ դա փաստորեն 88 թվականի երկրաշարժի էպիկենտրոնն է, ինչ որտեղ կարելի ասել, որ հենց այնտեղ է գտնվում էպիկենտրոնը, եւ դուք հասկանում եք, որ պատահական ոչինչ չի լինում, եւ այստեղ նույնպես պատահական չէ։ Դուք ասում եք քաղաքական եւ քաղաքացիական հասարակության կապի մասին, ես տեսնում եմ արդեն ամեն օր, որովհետև տարբեր ոլորտներում թրջկանը դարձել է նախադեպ, ինչի՞, քաղաքացիական հասարակության դիմադրության եւ դրա հաջողության։ Բոլորը տարբեր ոլորտներում ասում են, մենք լավ չենք պայքարել, նայեք այն երիտասարդները ինչպես են պաշտպանում իրենց թրջկանը, որը դարձավ նրանք։ Որ հաղթանակն անկասկած, այս պարագայում հաղթանակն անկասկած ոգևորիչ է եւ որոշ ժամանակ թերևս կշարունակվի, դեռ երևում է եւ ակնհայտ է ցանկացած երևույթ։ Ես ուզում եմ ձեր պատասխան ձեր հարցի մի հանգամանք։ Այստեղ չկային քաղաքական միություններ կամ ուսուցիչներ առավել եւս։ Այնտեղ չկային առաջնորդներ։ Այնտեղ կան այն, ինչ մենք անվանում ենք քաղաքացիական հասարակություն, եւ դա բոլորովին մի նոր քաղաքացիական զարգացում է եւ քաղաքացիական նոր հասարակություն։ Ի նշան դրա, այդ երիտասարդները, այդ 20 տարեկան չբոլորած երեխաները, ընդ որում իրենք, երբ որ մենք գնացինք Ժիրայրեթ, ուղղակի հարցրեցին՝ դուք որտեղից եք։ Այնտեղ կային մարդիկ Գյումրիից, Վանաձորից, Երևանից, Էջմիածնից, Արմավիրից, այսինքն ամբողջ Հայաստանը ներկայացված էր, 18, 19, 20, 21 տարեկան։ Իրենք հիմա եկան եւ դրանց մի մասը շատերի համար անհասկանալի պատճառով սափրեց գլուխները, եւ դրա մեջ էլ կա խորուրդ։ Իրենք դրա դա էլ են դիտում որպես բողոքի նշան։ Իրենք ուզում են տարբերվել այս աշխարից, որը ընդունել է կարծես թե այս խաղի կանոնները։ Տաբուներ են քանդում։ Գիտեք, իրենք նոր սերունդ, իրենք նորացին են, իրենք, եւ դա մենք իրենց ասում ենք, մենք ասում ենք երեխաներ, մենք եկել ենք ձեզ մոտ սովորելու, այլ ոչ թե սովորեցնել։ Դուք 4-րդ հանրապետության առաջին քաղաքացիներն եք, որովհետեւ դուք չենթարկվեցիք, որ դուք դիմադրեցիք, եւ դրա համար է, որ դուք հաղթել եք եւ մենք եկել ենք այդ հաղթանակը։ Շատ լավ, բայց մենք իրապես, եթե նայելու լինենք, ապա այս նույն մարդիկ, այս նույն խմբերը շարունակաբար պայքարում են Թեղուտի համար, շարունակաբար պայքարում են Սոտքի համար։ Այսինքն, եկեք հասկանանք մի շատ կարեւոր, այսինքն Հայաստան հանգարծունաբերող երկիր է, մենք գիտենք, այդտեղ հսկայական խնդիրներ կամ բնապահպանական, որոնք ֆունդամենտալ են եւ լուրջ, եւ այդտեղ լուրջ հաջողություններ կարծես թե չեն կարողանում ունենալ, չէ՞։ Այսինքն վերջին անգամ հենց նաեւ ձեր նախաձեռնության կողմից կազմակերպված ակցիաների ժամանակ հերթական բռնություններն եղան բանկի առջեւ եւ այլ եւ այլն, հա՞։ Այսինքն գիտենք այս ամենը։ Հիմա թրջկանի հաղթանակը կարողանա արդյոք ազդել այլ բնապահպանական խնդիրների շուրջ հարց։ Սա կարող է շղթայական ռեակցիայով, հա, շարունակվել այլ բնապահպանական։ Կարծում եմ, այստեղ մի կարևոր բան կա, որ պետք է հաշվի առնենք, ըստ իս քաղաքացիական շարժումները, սոցիալական ինչ որ նախաձեռնությունները կարող են ներկայիս ավտորիտար ռեժիմի օրոք միայն փոքր հաղթանակներ, մաքսիմ փոքր հաղթանակներ ունենալ։ Մենք բնապահպանության օրինակի վրա դա հստակ տեսնում ենք, ասենք Ջրվեժ անտառապարկից 20 հեկտար տարածք ենք ընդհանրապես փրկում, թրջկանի ջրվեժ ենք փրկում, այնինչ հսկայական վտանգ ներկայացնող խնդիրներ, ինչպես Սևանի խնդիրն է, Թեղուտը, Մեծ Վանքերը, Հրազդանը, սրանք չլուծված են մնում։ Այստիս այս դեպքում արդեն այդ քաղաքացիական շարժումները պետք է նաև կամ համագործակցեն քաղաքական շարժումների հետ, կամ իրենք արդեն քաղաքական մտահոգություն դրսևորեն, կամ չգիտեմ, եթե իրենց ձեռք չի տալիս այս քաղաքական ներկայիս ուժը, իրենք դառնան քաղաքական ուժ։ Այսինքն անպայման արդեն քաղաքական դաշտում ենք պետք է տեսնենք այս լուծումները, զուտ քաղաքացիական մոտեցումներով հնարավոր չի հաղթանալ։ Եթե մենք խոսում ենք այն մասին, որ եկել ենք բնապահպանական քաղաքացիական նախաձեռնությունները եկել են մի կետի, որից հետո գիտակցում են, որ քաղաքական մեխանիզմները շատ ավելի արդյունավետ կլինեն իրենց պայքարի համար։ Ես չեմ ասում եկել են այդ գիտակցմանը, ես ասում եմ, որ անհրաժեշտաբար եթե կգան այդ գիտակցմանը, որտեվ ես ունեմ ինձ դատարում, ես համաձայն եմ վերլուծության հետ, բայց այստեղ կա մի շատ կարևոր հանգամանք։ Մենք հարցնում ենք երիտասարդներին իրենց դրտապաճառների մասին, նաև գյուղացիներին էին հարցնում, որոնց համոզում էին, որ դուք աշխատատեղ կունենաք եւ այլն։ Շատերը ասում էին մի շատ հետաքրքիր եւ դրամաբանական բան. Եթե մենք իմանանք, որ այս ամենը ժողովրդի համար է, բյուջեի համար է, պետության համար է, մենք չենք դիմադրի, բայց սա ընդամենը մի հեք է կամ մի ուրիշ գործարք, որը հարստացնել է մեկին, սա մի մարդու գրպանի մեջ է։
մտնում եւ իրենք դա հասկանում են։ Ոստի ես այստեղ տեսնում մի շատ կարեւոր բան։ Նախադեպը, որը այս իշխանության օրոք ստեղծվեց, դա առաջին նախադեպը չէ, դա նույնպես շղթա է, շատ վտանգավոր է հենց այդ իշխանության համար, որովհետև երիտասարդները, որոնք հաղթեցին այսօր, իրենք դա նույնպես դիտում են որպես նախադեպ, և իրենք այլևս չեն հանդուրժի, իրենք հավատացին, որ կարող են հաղթել, և այս դա այն դեպքն է, երբ հաղթանակը և բարի օրինակը վարակիչ է։ Ես այդ վարակիչի համար մի կարճ օրինակ բերեմ, վերջերս Հրազդանում էլի հերթական մեծ ցույց է եղավ Հրազդանի հանքի դեմ, գիտենք, որ մեծ վտանգներ ունի, շերտի նշենք այդ ջրերի, ստորգետնյա ջրերի աղտոտումը, այդ աղբյուրներից սնվում է Երևանը, Հրազդանը, չհարցավոր մի խոսքով մեծ վտանգներ կան ու ելույթ ունեցողների մեջ այդ հանրահավաքին զգացում էր թռչկանող ոգևորվածությունը, ու երևիտե այդ տենդենսները փոխանցվեց ու այդ միտինգավորները բարձրացան սարը ու այդպես քանդեցին այդ հորատանցքերից հանած փորձանմուշները, ամբողջ ավերեցին, չկա կետ կար, այսինքն այսօր մենք փաստորեն նախադեպը չունեցող ինչ-որ քայլեր ըստ երևույթին այդ թռչկանի հաղթանակից եկող տենդենսները շարունակվում են։ Չենք այնուամենայնիվ, որ անցյալում եղել է բնապահպանների մեկ այլ հաղթանակ, այդ հարավային Չիկաղը, հարավային ճանապարհի ալտերնատիվ ճանապարհ ունենալու խնդիրը, որ փաստարկում են կառավարության կողմից, այնուամենայնիվ այնտեղ է եղավ հաղթանակ, և սա երևի բացառիկ հաղթանակներ են, որոնք քաղաքացիական հասարակության այն կայուն և հասուն ուժերը կարողացան են հասնել։ Ես վերջին մի հարց կուզեի ձեզ տալ, այ եթե պատկերացնենք առաջիկայում խորհրդանական ընտրություններ են, և մենք խոսեցինք այն մասին, որ բնապահպանության խնդիրներով քաղաքացիական հասարակության ուժերը ինչքանով էլ որ հաղթանակած դուրս եկան այս պարագայում, բայց այնուամենայնիվ այնքան երևի հզոր չեն, ի՞նչ եք կարծում, այս մարդիկ, ովքեր այն ակտիվիստները, որոնք որ այսօր այդ խորհրդանքով զբաղվում էին, վաղը քաղաքականությամբ զբաղվելու այդ շեմը կանցնեն, կցանկանան կակտիվանան նաև այլ խնդիրների շուրջ, թե բացառապես բնապահպանական խնդիրների շուրջ կշարունակեն գործունեությունը, և երկրորդ հարց, դուք Սարդարապատը արդեն իսկ հայտարարել է, որ չի մասնակցելու պարլամենտական ընտրություններին, չնայած առաջիկայում կախված նրանից, թե ինչ կփոխվի, դուք երևի խոսեք նաև մասին, դուք օրինակ առաջարկել եք հենց այդ նույն բնապահպաններին լինել այն ցուցակում, որ դուք կպատկերացնեիք առաջիկայում օրենսդիր գործունեությամբ զբաղվողների շարքը։ Ասեմ, որ բնապահպան ակտիվիստներից շատերը, հենց լիդերների մեջ ակտիվիստներից, շատ այլ շարժումների մեջ են, շատ ակտիվ են, այս տենդենսը հստակ նկատվում է, բայց ցավոք քաղաքականությունից հեռու են մնում, այդ տեղեկությունը կա, որ քաղաքականությունը շատ կեղտոտ, անշնորհակալ մի բան է ու որևէ հույս չեն կապում դրա հետ, նաև այդ հասկանում են, որ ծանր պատասխանատվությունը շատ ավելի ծանր ու չեն վերցնում, ցավոք այդ պատասխանատվությունը չեն վերցնում իրենց վրա։ Ես դա դիտում եմ ոչ այնքան հորետեսորեն, կամ համենայն դեպս այստեղ տեսնում եմ, որ կա բնական զարգացում։ Սա մի շրջան է, որը մենք հայերս և հատկապես նոր սերունդը, որի հետ ենք մենք կապում բոլոր հույսերը, պետք է անցնի։ Դա ապակուսակցական, ապակաղաքականացման շրջան է, որովհետև քաղաքական դաշտը, դուք հարցրեցիք ընտրություններին ընդառաջ, քաղաքական դաշտը հենց այս պարագայում ընտրություններին ընդառաջ ապացուցում է, որ իրականում դա ճահիճ է, մենք չունենք քաղաքական դաշտ, և ճահերների այդ մերժումը մեծ առումով, մերժումը, որը հասնում է անգամ կենցաղային ոլորտին, այն, որ իրենք սապրել են գլուխները, աղջիկները այն էլ, դա նշան է, որ մենք չենք ընդունում ձեր աշխարհը, դա 60-ական թվականների մեծ մերժման արձագանքն է իրենց կյանքում, իրենք դա չեն գիտակցում, բայց մենք տարեց մարդիկ տեսնում ենք դրա կապը, և իզուր չէ, որ ամենը սկսվում է բնապահպանությունից, այն պահին, երբ մենք սկսեցինք օգնել բնությանը, մենք սկսում ենք ստանալ բնական բնությունից էլ օգնություն, որովհետև մենք ամեն ինչ փորձում ենք հունի մեջ դնել, իզուր չէ, որ բնապահպանության վրա են հիմնվում դիմադրության շարժումները, մարդիկ զգում են, որ իրենք հեռացել են ոչ միայն բնականոն օրենքից քաղաքական ոլորտում, դա շատերը չեն ուզում հասկանալ, զզվում են դրանից, բայց իրենք տեսնում են, որ դրանով իրենք հեռանում են բնական օրենքից, տեզերական, աստվածային օրենքից, և հենց այնտեղ է, որ մենք այս շարժմանը և քաղաքական շարժման, դիմադրական շարժման միանալու կետն ենք տեսնում։ Այս կոնտեքստում մի բան ավելացնեմ, այսպիսի գաղափար շրջում բնապահպանական քննարկումներում, որ երբ որ տակիր են գնում, գարնանը ասենք, չգիտեմ, մարտից, ապրիլից,
կարելի կլինի այսպիսի նոր ինչ-որ փորձեր անել քաղաքացիական առնազանգության ու հետարքի իրավիճակը ստեղծվի մայիսին փաստամթություններն է ու հայկական գործունեությունը սկսվի ոչ միայն արաբական նշանակությունների առաջ ինչ-որ դիլեմմա կլինի ասենք ճնշել թե չճնշել այսինքն այս տակտիկական ինչ-որ իրավիճակից մնապահպանալ եւ իրականում փորձել Շատ լավ, շատ շնորհակալություն, շնորհակալություն, որ համաձայնեցիք խոսել այսօր։ Եվ առաջկայում հուսով ենք, որ եւ դուք, եւ բնապահպան ակտիվիստները նաեւ այլ խնդիրների շուրջ հաղթանակներ կարողանան ունենալ։ Շնորհակալություն, դա մեր ընդհանուր հաղթանակն է։